Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման կադրերն են Բեռլինից։ Երկու երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները խաղաղության պայմանագրի հետ կապված հարցեր են քննարկելու։ Միրզոյանն ու Բայրամովը հանդիպել են նաև Գերմանիայի արտգործնախարար Անալենա Բերբոքի հետ, բայց թե ինչ բովանդակությամբ են ընթացել հանդիպումները, դեռևս մանրամասներ հայտնի չեն։ Ու քանի դեռ Բեռլինում հայ-ադրբեջանական խաղաղության կարգավորման խնդիրն է քննարկվում, նույն պահին Ալիևը հավաստիացնում է, թե Ադրբեջանը Հայաստանի վրա հարձակվելու մտադրություն չունի, թե դա Մակրոնի զրպարտությունն է։ Ավելին, Ալիևը արևմուտքին հիշեցնում է տարածաշրջանում ստեղծված նոր իրավիճակի մասին։ Ռուսաստանն այժմ լավ է հասկանում, թե ինչ է կատարվում և ընդունում է նոր իրողությունները։ ԱՄՆ-ն և Ֆրանսիան նույնպես պետք է ընդունեն Հարավային Կովկասի նոր իրողությունները։ Այդ երկրները պետք է աշխատեն Ադրբեջանի հետ, որը Հարավային Կովկասի առաջատար երկիրն է։ Այս դիվանագիտական դեռ չպարզված իրականության ֆոնին լուսադեմին ադրբեջանցի զինծառայող է հատել սահմանը։ Հայկական կողմը նրան վնասազերծել է։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, սակայն, դեռևս չգիտի, ինչ ճակատագիր կունենա ադրբեջանցին։ Հոդվածներից պարզ կդառնա, ինչ նպատակով է ինքը անցել մեր բնակեցերը։ Ես կարծում եմ, քանի որ զենք է եղել իր վրա, ամեն ինչ կարող ենք այսպես ենթադրաբար ասել։ Կարող է լինի դիվերսիա, կարող է լինի մոլորված, կարող է լինի հարբած։ Ադրբեջանը հուսալի գործընկեր չէ, հետ է կանգնում պայմանագրի համաձայնեցված կետերից, ասում է Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը։ Նրա խոսքով բանակցություններում առաջընթաց չգրանցելն անընդհատ մտավախություն է առաջ բերում, որ հնարավոր է լարվածության աճ։ Բանակցությունների ամբողջ իմաստն էլ հենց դա է, որպեսզի լարվածությունը նվազեցվի և որոշակի շրջանակ ձևավորվի համագործակցության, բանակցային համագործակցության, որից հետո հնարավոր կլինի տարածաշրջանում կայունություն։ Բայց Ադրբեջանի վարքագիծը կայունության ձգտողի չէ, ասում է ընդդիմադիր Տիգրան Աբրահամյանը։ Նրա դիտարկմամբ պատահական չէ նաև այն, որ Ադրբեջանը բավական սուր է արձագանքում Ֆրանսիայից հնչող քաղաքական հայտարարություններին։ Նաև փորձում է թիրախավորել Ֆրանսիային, և այս իրավիճակում պատահական չէ, որ Ֆրանսիան մտցվում է փորձելու ցույց տալ, որ այդ ագրեսիան, որը իբրև թե Հայաստանը իրականացնում է, դրա հետևում կանգնած է օրինակ նաև Ֆրանսիան։ Ռուսաստանն ու Ադրբեջանն էլ նույն երկն են երգում։ Զախարովան այսօր ևս հիշել է արևմուտքին, որ մտնում է հայ-ադրբեջանական հարաբերությունների մեջ։ Ինչ վերաբերում է ոչ տարածաշրջանային խաղացողներին, ապա Հարավային Կովկասում հաղորդակցությունների ապաշրջափակմանը օգնելու նրանց դժկամությունը բացատրվում է բացառապես քաղաքական իրավիճակի նկատառումներով։ Զախարովան շարունակում է պնդել, որ այդ երկրները ձգտում են կտոր-կտոր անել տարածաշրջանը, ներկայություն ապահովել այնտեղ, առաջ մղել իրենց շահերը, չմտածելով ուրիշների մասին, այդպիսով նաև խորացնելով հակասությունները Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Եվս մեկ դիտարկում Զախարովայից այն է, Հայաստանի առաջարկած խաղաղության խաչմերուկ նախագիծը այլընտրանք չէ Մեղրիի կամ այլ երթուղուն։ Տիգրան Ուրղինյան, ժամը լրատվական։